Questa per le mie mamme. Yes, so Stefan Nakazer in Jananda. Silva Adamian, Ochemanu, Asgovi Vodki Kanker, Pashpaneru Mer Hayot Ashkari Rast Stefanali. Menk Pitin Kalen Kuhaskana, Osa Hatuk Davadrutune, Ayas Ginatma, Davadrutune, Borakasaki Mejovoti, Ilvia, Kuanka Kneditra in Pashari. Վտանգի տակ դնելով մեր հայ ժողովրդի անվտանգությունը, կսրկի մեզ գոյատևելու ապրելու իրավունքից։ Սևանա լճի անկանոն, չհիմնավորված շահագործումը վերջնականապես կոչնչացնի մեզ բոլորիս։ Ջրի մակարդակի իջեցումը կհանգեցնի լճի կողսարմանը, կանհետանան ձկները։ ՀՀ-պահպանության նախկին նախարար Արամ Հարությունյանի համցավոր վերաբերմունքի պատճառով չմաքրված լճի հատակը կհանգեցնի Սևանի ճահճացմանը։ Բազմաթիվ ընտանիքներ ստիպված կլինեն լքել իրենց բնակավայրերը, քանի որ իրենց դարեր շարունակ կերակրող լիճը արդեն անկյանք կմնա։